Norberarni terzuma, yutet nabi ye prajt svot stukti dasor kulubi mech, ye bidigatam san choror tamar. Ye prajtis dasot san chors. Yev iraru hok daning, siro yev parekordutyan mgelo. Hunarem hunarbire gse, iraru hok daning, Zirar kachadarelov, vorbesi ilank siradir yev parekot. Uremen kachaleran pare kordazvate hunarem hunakvi mech, yev hayreni mech ait pare, kachalerutyun pare chenk tesne. Hayni ashkararchak kraketma, Rolf, Ralph Waldo Emerson, անունով գսեր, առանց խանտավար կարչելության կարևոր գործեր չեն կատարվի։ Կարչելական խոսքեր հուսահատներում կներշնչեն, որ հարադևեն իրենց գործին և աշխատանքի մեջ։ Այսօր ուզեմ ձեզի ներկայացնել Ասվարաշուն Չմատյանի մեջ հիշված երեք անձեր, որոնք մեծ կաչալերողներ եղան։ Երբ Դավիթ Սամուխ թագավորի զայրութեն և սպառնալիքներեն թախավ և ամայի վայրերու մեջ ավաստանեցավ, Հովնաթան անոր կաչալերեց։ Սավուղ թագավորը և ինձ զինվորները Դավիթին հալածեցին ամեն դեղ, բայց չգրցան անոր գտնել, բայց Հովնաթանը շատ ջրությամբ գտավ Դավիթի թաքստոցը, Դավիթի բավարարած դեղը։ Այս կնշանգ է, թե Դավիթ և Հովնաթան, որոնք մեզերին պայեգաններին իրարու հետ հարաբերության մեջ էին, Եվ հավանապար պատկամները կփոխանցեին վստահելի անձերու միջոցով։ Եվ Դավիթի կյանքը ստույգ վտանգի մեջ էր, Հովնաթան կարչարական խոսքեր ըստավ Դավիթին։ Առաջին թագավորած 23-րդ գլուխ 16-րդ համար։ Առաջին թագավորած 23-րդ գլուխ 16-րդ համար Հովնաթանը գսե Դավիթին. Մի վախնար, հայրս պիտի չգնա քեզի վնասել, և ի վերջո տուն Իսրայելի վրա թագավոր պիտի լինաս։ Դավիթ այդ ժամանակ փախստականի կյանք կապրեր, ամեն օր իր քնագության վայրը կփոխեր, վտակներով շրջապատված էր, Դավիթի կողմնակիցները բազմաթիվ չէին, Սաուլ թագավորը Իսրայելի բոլոր բանակը իր դրամատիան դավուն էր, ուրեմն Դավիթը շատ անօգնական վիճակի մեջ էր, և մոտ էր հուսահատեր, բայց Հովնաթան եկավ անոր այցելեց իր թաքստոցի մեջ և ամուսնակ մի վախտար, Հայրս պիտի չգնա քեզի վնաս հասցնել և ի վերջո տուն Իսրայելի վրա թագավոր պիտի լինաս։ Հովնաթանին այս կաչելական խոսքերը Դավիթին նոր հույս մտավին և անոր վստահեցուցին, թե Սաուլի ծրագիրը պիտի ծախողի։ Հովնաթան լավ կաչալերողն էր։ Երբ ոտ կաչալորովին գանտիվինք երոտ թագավորած գրկի 19-րդ գլուխի մեջ, երբ եղյա մարկարեն հեզապելի զայրութեն և սպարնալիքներեն պախավ թվի անավատ, հուսահատ վիճակի մեջ էր։ Անիկա մեր նիլ գպապակ էր։ Որև ասկաց թե առանցին մնացած էր և օգտագամ մչուն էր։ Մարդիկ կսեն պաղթի պերումով,
Եվ հայերեն չէին գիտեր եւ հունախոս դարձած էին։ Հրեաներ գային, որոնք իրենց մայրենի լեզուն մորցած էին, միակ լեզուն, որ գիտեին, հունարենն էր, որ այդ ժամանակ ամբողջ կազմակերպված ասկերը գիտեին այդ լեզուն, համաշխարհային լեզուն մներ, ինչպես անգլերենն է հիմա։ Բողոս արաքյալ կվիճապաներ հունախոս հրեաներուն հետ, որև ինքնալ հունարենը լավ գիտեր, եւ անոնց կկործեր համոզեր, թե Իսուս խոստացյալ Մեսիան։ Բարնաբասի միջամդությունը եւ վկայությունը չլար, Բողոս արաքյալը արաքյալներու շրջանագեն թուրս նետված պիտի մնար։ Իմիջալը, սկուզեմ ձեզի հիշեցնել, թե Բարնաբաս անունը եւ հրարեն լեզմով կնշանակի կաչալերության որդի։ Բար եւ հրարենով կնշանակի որդի։ Նաբաս, մուսիկ կաչալերություն, կաչալերության որդի։ Այս անունը վստահ եմ, որ ազագամներ իրեն դրված Երուսաղեմի քրիստոնյաներու գողը, որտեղ տեսան, թե իր նկարակիրը ինչպես էր։ Բարնաբասի նկարակիր գլխավոր հատկությունը ուրիշները կաչալերել էր։ Եվ Երուսաղեմի քրիստոնյաները զորավոր հալածանքի ենթարկվեցան, եւ կորսուցին իրենց ստացածները, Բարնաբաս Կիպրոսի մեջ թաշտ մուներ, այքի մուներ, ծախեց եւ այդ տրամով օգնեց աղքատ դարձած Երուսաղեմապնակ քրիստոնյաներին։ Այդ ժամանակներ եւ մարդիկ իրեն Բարնաբաս անունը տվին, եւ Բարնաբաս անունով ճանցվեցավ քաչարարության որդի։ Ջակի Ռոբինսոն առաջին սևամորդն էր, որ բեյսբոլ խաղացավ։ Անգի առաջ բեյսբոլի խումբերում մեկ սևամորդներ չկային, որտեղ ամերիկացիները համագարձիկ էին, թե սևամորդները չեն գնար բեյսբոլի մեջ խաչող լան։ Ջեքի Ռոբինսոն առաջին սևամորդն էր, որ բեյսբոլ խաղացավ, եւ օրը, երբ Բրուքլին քաղաքի մարզավանին մեջ մրցության մասնակցեր, սխալ մարավ, եւ մարդիկը սկսան զինքը ծառել, սկսան իրեն հայ հոյել, այբանել, եւ այս մարդը այսպես մարզավանի մեջ գանքնեցավ, գլուխը ծրեց, եւ ամեն թիտողներում հայ հոյանքները կլսեր։ Շատ նվաստացուցիչ փորձառություն մներ։ Ջեքի Ռոբինսոնի խումբին պատկանող անձը, որուն անունը Փիուի Ռիս էր, եկավ Ջեքի Ռոբինսոնին մոտ, կանգնեց և իր ձեռքը դրավ անոր ուսերուն վրա և ժողովրդին սաստեց, ասելով, ամեն խաղացող երբեմն սխալ կգործեր։ Ջեքի Ռոբինսոն հետո բեյսբոլի հռչակավոր մարզիկներն մեկը նկատվեցավ, բայց Ջեքի Ռոբինսոն իր կենսապության մեջ գիշեր է, երբ մարդիկ զինքը ծաղրեցին, այբանեցին, խայտարարեցին, հայհոյեցին, երբ սխալ մկործեց, այն ժամանակ ինքը այնքան հուսահար էր, որ գուզեր բեյսբոլի խաղեն հրաժարին։ Փիուի Ռիսի քաչալերությունը պատճառ եղավ, որ Ջեքի Ռոբինսոն բեյսբոլի մեջ հարադևեր և հռչակավոր բեյսբոլի մարզիկ նկատվեցավ հետագայում։ Դեր մեր բոլորի նորդն է, որպեսի մենքը մարդոց հուսահատեցնելու փոխարեն ամոնց կաչալերենք, մարդոց չվհատեցնենք, այլ միշտ կաչալերական խոսքեր ունենք, մարդոց հոգեկան վիճակը բարձրացնենք։ Եվ հիմա դերնական աղոթքը երբելով պիտի եզրակագենք մեր այսօրվա պաշտպանությանը։